Ցրարխիս երբլով գանվիտարը մովլենև սպարլամենչի ծեղմավորովի են ջոնդի բաղաթորյան բյուրուս խտոմազիս տերիո պլուսիստվիս մեծ խրիարխիս տրանսլիրեմիս արձալադասև է, Սամարշուտոտ արձեպշի ռադիո Ես պիրդապիրի մուկարը դա պիրդապիրի շետևա թավիսուպալ սիտխազ է, թավիսուպալ մետիազ է, պիրդապիրի շտուրմի դեմոկրատիազ է, դա աշվերը շանտաժի արջյոնեպիսին, օպոզիցիուրի պարտիեպիս է, հապսավարի է թավիսուպալի մետիս. Ուկրենի ստեպա թավիսի լիցենզի կանքութնի լուպլև։ Շեսապամիսան, ամնացի շիրատքոն ունդա ռիագիրեպան ունդա մողթես։